Բարև ձեզ, ելի մասնակիցներ։ Մենք շնորհակալություն ենք հայտնում ձեզ, որ դուք մասնակցում եք առողջապահություն եւ դեղագործություն 14-րդ թվի 13-րդ միջազգային մասնագիտացված ցուցահանդեսին։ Ինչպես արդեն գիտեք, բոլոր հավիրատոմսերը, որոնք մասնակցում են խաղարկությանը, մեր կազմ կոմիտեի կողմից գրանցվել են այս երկու օրերի ընթացքում։ Մեր խաղարկության գրանցված եւ մասնակից հավիրատոմսերի ընդհանուր թիմն է 0968։ Մեր խաղարկության կանոններով նախատեսված է երեք տեսակի մրցանակ, որոնք իրենց մեջ ընդգրկում են շուրջ 100 արժեքավոր նվերներ։ Սիրելիներս, քանի որ մեր խաղարկության թիվը 3 նիշ է, բայց ընդհանուր մենք ունենք 4 նիշ թիվ, այդ իսկ պատճառով մենք այդ առաջի թիվը կհամարենք 0, հետևաբար բոլոր մասնակիցները, որոնց հրավիրատոմսերը գրանցվել է, իրենք մասնակցում են խաղարկությանը։ Այն մասնակիցների մոտ, որոնց հրավիրատոմսերում կհամընկնի առաջինից երկրորդը, բերը կստանան ատամի խոզանակ։ Այն մասնակիցների մոտ, որոնց հրավիրատոմսերի առաջին 3 թվերը կհամընկնեն, կստանան բարձրակ ծնշում չափող սարք։ Իսկ այն հաջողակ մասնակիցում հրավիրատոմսի բոլոր 4 թվերը կհամընկնի, նա կարժանանա մեր գլխավոր մրցանակին՝ Շեն Գավիթ բժշկական կենտրոնում 1+ համար անվճար ախտորոշման սերտիֆիկատի։ Իսկ եւ ահա հասնացավ այն պահը, երբ մենք պետք է սկսենք խաղարկությանը եւ տեսնենք, թե ովքեր են դինելու մեր մասնակիցներից ամենահաջողակները։ Եվ այսպիսով եկեք անենք առաջին թիվը։ Թիվ 3։ Այն մասնակիցների մոտ, որոնց առաջին թիվն է 0, երկրորդ թիվն է 3, մենք նրանց շնորհավորում ենք, քանի որ նրանք արժանացան ատամի խոզանակի և շարունակում են խաղարկությունը մեզ հետ։ Իսկ հիմա եկեք տեսնենք, թե որն է լինելու 3-րդ թիվը։ Կրկին թիվ 3։ Այն մասնակիցների մոտ, որոնց առաջին թիվը 0, երկրորդ թիվն է 3, երրորդ թիվը նույնպես 3-ը, ես նրանց շնորհավորում եմ, քանի որ նրանք արժանացան բարձրակ ծնշում չափ սարքի և շարունակում են խաղարկությունը մեզ հետ։ Եվ ահա, սիրելիներս, հասունացավ մեր համար երևի սպասված պահ, երբ որ մենք պետք է տեսնենք, թե ով է լինելու մեր մասնակիցներից ամենահաջողակը և ով է արժանանալու մեր գլխավոր մրցանակին՝ Շեն Գավիթ բժշկական կենտրոնի անվճար ախտորոշման սերտիֆիկատի։ Եվ ահա, տեսնենք, որն է այդ 4-րդ թիվը։ Իսկ մեր 4-րդ թիվն է 2։ Այն մասնակիցը, ում հրավիրատոմսի առաջին թիվն է 0, երկրորդ թիվն է 3, երրորդ թիվն է 3, և վերջին հաջողակ 4-րդ թիվն է 2, ես նրան շնորհավորում եմ, քանի որ նա արժանացավ մեր գլխավոր մրցանակին՝ Շեն Գավիթ բժշկական կենտրոնում անվճար ախտորոշման սերտիֆիկատի։ Հարգելի տիկնակ և պարոնակ, բոլոր մրցանակները ստանալու համար մեր կազմ կոմիտեի անդամները կտեղեկացնեն բոլոր հաղթողներին և կհրավիրեն Հակոբ Հակոբյան 3 ցուցահանդեսի պաշտոնական փակման առավելությանը, ժամը 17:00-ին։ Սիրելիներս, և այսպիսով մենք ավարտեցինք մեր խաղարկությունը, մենք շնորհակալություն ենք հայտնում բոլոր մասնակիցներին և նաև շնորհավորում բոլոր նրանց, ովքեր հաղթեցին։ Իսկ այս խաղարկության հրավիրատոմսի համարներն և ձայնագրությունը կտեղադրվեն մեր պաշտոնական կայքում՝ www.expo.am կայքում։ Եվս մեկ անգամ շնորհակալություն ենք հայտնում և շնորհավորում բոլոր հաղթողներին՝ լավագույն մաղթանքներով Logos Expo Kentron։